Այն ժամանակ պետք էր, որ մեր դեմ պատերազմեին ռազմաճակատում, հրետանու եւ ավիացիայի ցամաքային զորքերի օգնությամբ պատերազմում էին, բայց հիմա մեր դեմ պատերազմում են փափուկ ուժով եւ մշակութային էքսպանսիայի միջոցով։ Գիտեք, պատերազմը ծանր բան է, դու կարող ես պատերազմում պարտվել, կորցնել տարածքներ։ Ես հիմա որևէ տարածքի կորուստ չեմ լեգիտիմացնում, բայց շատ ավելի ծանր բան է, երբ որ թշնամին, հակառակորդը օկուպացնում է քո մտածողությունը եւ ստիպում է, որ դու մտածես, որ դու սխալ ես եղել, եւ քեզ ստիպում է, որ դու մտածես իր պես։ Եվ քիչ առաջ համեմատական եզրեր անցկացրեցինք ֆաշիստական Գերմանիայի միջև։ Այնտեղ տարբերությունն այն է, որ ֆաշիստները պարտվել են, որտեղ եթե նացիստները չպարտվեն, իրանք երբեք Հոլոքոստը չէին ընդունի։ Իսկ այստեղ ֆաշիստները, հայաֆոբ, հայատյաց զանգվածները չեն պարտվել։